Շահումյանում Մարտակերտում, ինչպես նաև Արծվաշենում ադրբեջանցիների գրանցած հաջողություններից հետո ռազմաճակատում 1992 թվականի օգոստոսին վիճակ նոր հասական էր։ Հակառակորդը պատրաստվում էր Գանձասարի գրոհին, որի անկումից հետո բարձվում էր դեպի Ստեփանակերտ ճանապարհը։ Այդ նպատակով օգոստոսի 11-ին Ադրբեջանում հայտարարվում է ընդլայնված զորակոչ։ Բանակում ծառայողների ծառայությունը երկարաձգվում է, նոր զորացրվածները հետ են կանչվում։ Օգոստոսի 15-ին Վազգեն Սարգսյանը հանդես է գալիս իր հայտնի մարտակոչով։ Յուրաքանչյուր քաղաքի յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք կունենանք 500 հոգանոց։ Ես խնդրում եմ ճիշտ հասկանաք, կարելի է հավաքել 10-նյակ հազարներ, ես ուզում եմ 500 հոգանոց մահապարտների մի զորագունդ։ Այդ զորագունդը պիտի կրվի ամենավտանգավոր տեղում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50%-50%-ի նկատմամբ է։ Վաղը չեմ հիշում օրը, յուրաքանչյուր շրջանից 10-15-ական հոգի միասին գնալու ենք կրվելու ամենաբարդ հատվածում, ու մենք հաղթելու ենք, որովհետև իրականում ոչինչ չի պատահել, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր, և մենք էլ նույն մենք ենք։ Ուղղակի խաթարվել է մեր հավատը մեր ուժերի նկատմամբ։ Հիմա հարկավոր է ևս մի հարված, հարկավոր է ևս մի արթնացում, այսպես ցնցում։ Եթե ցնցում մենք պիտի անենք դարձյալ 5 տղաներով, որպեսզի մեր բանակը մեզանից ոչևորվի։ Ըստ այդ մարտակոչի ենթադրվում էր հավաքել մինչև 500 հոգու ռազմաճակատի առավել ծանր հատվածում Գանձասարի և Մարտակերտի բարձունքներում իրավիճակը շտկելու համար։ Իրոք Երևանում հավաքվում է մոտ 500 կամավոր։ Ամեն ինչով պիտի ցույցան, թե մենք ով ենք։ Բաղվանից շորերը հարկնելու սած չափածը բաղվանից պայմանավորվում են, որ այս ձևի մենք մնում ենք մենք, բայց մտնում ենք լրիվ զինվորական կարգականի մեջ, ու եւ կողքիններս են տեսնում, թե մենք ով ենք, շատ լավարոշ կան զորակոչիկները, եւ դրսում պարտադիր չտեսան, եւ բոլորը հասկանում են, թե մենք ինչ կարող ենք անել, որտեղ միշտ բողոքել են, թե երկրապան դիսցիպլինա չունի, բայց ամենադիսցիպլինա ունեցող ջոկատները երկրապայի ջոկատներն են եղել։ Մոտ երկու շաբաթ տևած նախապատրաստությունից հետո Արտիվ Մահապարտներ ջոկատում մնում է 375 կամավոր։ Օգոստոսի 29-ի երեկոյան ռազմաճակատ մեկնելուց առաջ մահապարտներն այցելում են իրենց զոհված ընկերներին պաշտոնապես երդվելու։ Ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում Հանդիսավոր երթվում եմ։ Ջոկատը մասնակցում է Վան գյուղի պաշտպանությանը, ծանր մարտերից հետո վերագրավում Վաղուհաս, Չլդրան, Հարությունագոմեր գյուղերը, ապահովում Սարսանգի ջրամբարի անվտանգությունը։ Ադրբեջանցիները, որ Խաչենի հովիտն արդեն գրաված էին համարում, մոտ 1 ամիս ամենօրյա հարձակումներ են ձեռնարկում։ Դուք այսօր այս հանրապետության սերուցքն եք, դուք այն մարդիկ եք, որ ամենադժվարին պահին իր վրա վերցրեց մեծ առաքելություն, և ձեզանից շատ բան է կախված։ Արծիվ Մահապարտների գումարտակին, սակայն, կատաղի մարտերից հետո հաջողվում է փոխել ռազմաճակատի իրավիճակը։ 375 մարտիկից հետ են վերադառնում 85-ը, մնացածը կամ զոհվել կամ վիրավորվել էին։ Գումարտակի բոլոր ազատամարտիկները պարգևատրվել են Հայաստանի Հանրապետության արիություն մեդալով, առանձին ազատամարտիկներ արժանացել են կառավարական բարձր պարգևների ու շքանշանների։ Պատերազմի ամենածանր պահին Արծիվ Մահապարտներին հաջողվում է ոչ միայն հետ չպրտել թշնամուն, այլ և բարձրացնել հայկական ուժերի ոգին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։